Բարի երեկո, եթերում Postscriptum հաղորդաշարն է։ Ինչպես ասում է Ludwig van Beethoven-ը, երաժշտությունը ժողովրդական պահանջմունք է։ Այսօր իմ հյուրն է ժողովրդի կողմից շատ սիրված եւ պահանջված երգիչ Տիգրան Ասատրյանը։ Շնորհակալություն, որ ձեր ժամանակը տրամադրեցիք մեզ եւ հերոստատի տողին։ Ես վստահ եմ, որ առաջիկա 1 ժամվա ընթացքում շատ հետաքրքիր ձևով ձեզ կբացահայտի մեր հերոստատի տողը։ Ես ընթերցեցի Ludwig van Beethoven-ի խոսքերը եւ կուզեի իմանալ ձեր կարծիքը։ Իսկապես ժողովուրդն է պահանջմունք ներկայացնում, թե ժողովրդին կարելի է հրամցնել այն, ինչ ուզում է արվեստագետը։ Նախ սիրով ուզում եմ ողջունել ձեր հերոստատի տողին, ոդկս ոնց որ ասում են, խելոր լինի ձեր տաղավարին։ Շնորհակալ եմ։ Միշտ անխափան եթերներ, օգտվելով առիթից նաև ողջունեմ մեր բոլոր հերոստատի տողներին և մեր հայրենակիցներին։ Նաև հենց քո հարցին անդրադառնանք, Գայանե ջան, բնականաբար մենք հաշվի առնում ենք ժողովրդի կարծիքը, ի վերջո մենք ամեն ինչը, երգը, երաժշտությունը վերջնական արդեն ավարտին հասցնելուց հետո հանձնում ենք ժողովրդի դատին, բնականաբար նաև նրանց կարծիքը պետք է հաշվի առնենք, եւ նաև դրա հետ մեկտեղ մենք կարողանում ենք նաև քայլել ժամանակի հետ, ինչ որ այդ ժամանակ պահանջում է։ Ժողովուրդը, այսօրվա տեխնիկան, արագությունը, պահանջը, ամեն ինչը հաշվի առնելով, բնականաբար։ Ես շատ ընկերներ ունեմ, ովքեր հայտնի մարդկանց ավակներ են եւ երեխաներ են, եւ հաճախ եմ լսում այն արտահայտությունը, որ ծնողիս տվերի տակից դուրս գալը շատ դժվար է, շատ պարտավորեցնող է ծնողի անունը բարձր պահել եւ առավել եւս էլ ավելի լավ հանդիսանալ, որպեսզի քեզ անընդհատ չհամեմատեն քո ծնողի հետ։ Նման խնդիր ունեցել եք դուք։ Նախ ցավոք սրտի մի փոքրիկ փակագից բացեմ, նաև շատերի համար չգիտեմ, որոշ կարող է հաղորդման ժամանակ կամ եթերներում ես ասել եմ կամ չեմ ասել, ինչ չափով եմ արտահայտվել։ Ցավոք սրտի իմ շատ սիրելի Արամ Ասատրյանը շատ էր ուզում, որ տեսներ բեմ արտակում ինձ, չհասցրեց դա տեսներ այսօրվա այդ ժամանակի մեջ, ինչ երգ կամ երաժշտություն եմ կարողանում ես փոխանցել մեր ժողովրդին, եւ առավել եւս նրա երազանքը, ցանկությունը ի կատարած էի, որովհետեւ միշտ ինձ ասում էր, իմ երազանքն է, որ ես քեզ տեսնեմ բեմ արտակում։ Եվ որքան գիտեմ, ձեր առաջին բեմելը եղել է հենց իր 50-ամյակին, առաջին անգամ դուք իր հետ միասին բեմ եք բարձրացել։ Ձեր տպավորություններն ու զգացողությունները այդ պահին ինչպիսին էին, որ հայրիկի հետ հանդիսատեսի առջև, որի համար կուրք էր ձեր հայրը, և դուք պետք է առաջին անգամ հենց իր ծննդյան օրը ելույթ ունենայիք։ Ցանկացած մարդու համար, կարծում եմ, ժառանգի համար առավել ևս, որ ծնողի տարեդարձին կարողանա ինչ-որ մի բան ուրախացնել կամ ուրախ պահել, մտածեցի ամենալավ նվերը, կարծում եմ, առաջին բեմելն էր, որով որ ես կարողացա 2003 թվականին 50-ամյա հոբելյանական երեկոյին կատարել մի երգ, և հենց դա իմ անդրանիկ բեմելն էր։ Եվ ամենայն անկեղծությամբ եմ ասում, երբ որ Ալեքս թատրում էր 1500 հոգի հանդիսատես, մեր հայրենակիցները, ամենայն անկեղծությամբ ես 1500 նստած հանդիսատեսից ոչ մեկին չեմ տեսել։ Ես հիմա անկեղծ արտահայտում եմ իմ տպավորությունը, իմ հիշողությունները, իմ ապրումները։ Միկրոֆոնը ձեռքս այսպես է լինում, այսպես, որովհետև մի անգամից դուրս գաս 1500 հոգի հանդիսատեսի դեմ, շատ դժվար է, և այդ գեղեցիկ միջոցառումից հետո շատ բավականին արձագանքներ ստացա, որը որ նաև ինձ մեծ ոգևորություն ապրեցի։ Դուք ֆենոմենալ աշխատասիրություն ունեք, և դա բոլորը միանշանակ տեսնում են և գնահատում են, և ես նկատեցի մի բան, որ ձեր այս աշխատասիրության հետ մեկտեղ դուք բավականին երկար ժամանակ անց արեցիք ձեր առաջին մենահամերգը։
Մի կողմից դա շատ հաճելի է, որովհետև դու հասկանում ես, որ անձը, որի մասին դու խոսում ես, շատ պատասխանատու է հարցին մոտեցել, ինքը պատրաստվել է երկար տարիներ հասունացել է եւ մենահամերգով ներկայացրել։ Մյուս կողմից ուզում ես հասկանաս, ինչու այդքան երկար այդ ամենը տևեց։ Ես դա կարող եմ այսպես բնութագրել. Ցանկացած գործում համեմատական տանը մի փոքր միրգը, երբ որ ծառի վրա է, դիզգազ դա լիարժեք հասել է, քաղելու վախտն է, մեջը համ կա, հոտ կա, վերջապես դա միայն համերգը տալով չի ուղակի, ես այս սրահում կամ ցանկացած մի տեղ ես էլ ունեցա համերգ, ոչ, զգացի, որ դա պահն էր, հասունացել էր, պահանջը կար, առավել եւս այստեղ, որ ամեն շաբաթ արդեն ինձ համար մի հատ համերգի չափ է, մոտավորապես 1000-ից 1500 հոգի արդեն հայրենակիցների առջև ես ունենում եմ իմ ելույթը, դա էական չի, տարեդարձ է, նշանադրություն է, ցանկացած խնջույք, դա ես համարում եմ ինձ համար համերգ, որովհետեւ ամեն բեմել է ինձ համար, շատ սրբորեն եւ լրջորեն եմ դա մատիկանում եւ դրա ամենամեծ պատճառը դա իմ ծնողի թողած եւ ժառանգած այն սերն է, որը որ ես ուզում եմ միշտ բարձր պահել եւ ամեն անգամ ամեն բեմ բարձրանալիս, դա էական չի, հանդիսատեսը թե 10 հոգի ուղակի հայրենակից են, որ կանգնած են կամ լսում են, դա ինձ համար սրբություն է։ Երաժշտության նկատմամբ այդ սերը միայն ձեզ չէ, որ փոխանցվել է, ձեր եղբայրը եւս ելույթ է ունենում գրեթե նույն ոճի մեջ, իհարկե աշխարհամասային տարբեր բևեռներում եք դու գտնվում, բայց մարդիկ ձեզ միևնույն է նույն չափ սիրում են եւ գնահատում են եւ տարօրինակ կերպով ձեզ երբեւե չեն համեմատում եւ առանձին են ընկալում, դա ինչի հետևանք է։ Ուղղակի ճաշակի ընտրության հարց է, բայց ինչ որ ես այսօր կատարում եմ, ես ամենաշատը պահպանելով ասատրյանական հոգին, այն ոճը, որը որ ժառանգել եմ իմ հայրիկից, եւ այսօր խառնած կամ ավելացված, այսպես ասեմ, այսօրվա պահանջը հենց ձեր ասած երիտասարդության կամ ժողովրդի, ինչ որ այսօր պահանջում է շուկա։ Ձեր հայրիկը ձեզ այնքան ամուր կորիզ է փոխանցել, որ մենք բոլորս մինչ օրս վայելում ենք այն ամենը, ինչի հիմքերն է դրել, իմ խորին շնորհակալությունը հենց նրան, որ այսօր մենք հնարավորություն ունենք նաև լսելու ձեզ եւ ձեր եղբորը, բոլորը ձեզ սիրում են, ձեզ ճանաչում են, հայտնի երգիչ Տիգրան Ասատրյան, առանցում գրեթե ոչ մի հարսանեկան արարողություն կամ որևէ ուրախ արարողություն չի անցնում, դուք յուրաքանչյուր վայրում սպասված եք, բայց շատ քչերը գիտեն ինչ ձևի մանուկ էր Տիգրանը Ասատրյան, խելոք էր, տակրվարար էր, ինչ երեխա էիք։ Ես համեմատաբար, ասենք, ոչ թե ես հիմա իմ մասին խոսեմ կամ ինքնակողազդով, բայց մեր երեք եղբայրների մեջից ամենախելոքը ես էի, ամենալսողը ես էի, մի փոքրիկ բան ուղղակի ես կյանքիս մեջ սիգարետ չեմ ծխել։ Դուք նաև սպորտով եք զբաղվել։ Ես 11 տարի զբաղվել եմ հունահրոմեական ըմբշամարտով։ Եվ ունեիք մրցանակներ։ Այո, 3 անգամ ես եղել եմ Հայաստանի չեմպիոն, հաղթող։ Փոքր ժամանակից ինչ որ միտեղ նաև սպորտը ինձ անդրադարձավ այդ հարցում, նախքան այն, որ հայրս ցանկանում էր կամ ուղակի ուզում էր փոխանցել այդ պատգամը, սպորտի հետ մեկտեղ հայրս ասեց իմ երազանքներից մեկն է, որ գոնը երեխաներիցս մեկը սիգարետ չծխի, առողջ լինի, եւ վերջապես դա առողջ ապրելակերպ է, դա իմ մոտ ֆիքսվեց ուղեղումս, ինչ որ միտեղ եթե անգամ ժամանակ է գալիս կամ մի պաշտշրջապատի ելնելով կարող է շեղվես, բայց այնքան էի սիրում նրա խոսքը, հարգում, որ չէի կարող ես շեղվել, իրավունք չունեի շատ սիրելուց։
Սպորտի բնագավառում հաջողություններ գրանցած երիտասարդը մեծան մեր վաղարշապատում, իսկ մեզ մոտ բոլորի մոտ տպավորություն է, որ այնտեղ առանձնահատուկ կրակոտ երիտասարդներ են մեծանում։ Ինչը ձեզ բերեց, ինչպես ստացվեց, որովհետև դուք եկաք դեպի երաժշտություն։ Դե երաժշտությունը, Գայանե ջան, ես ինչ որ ես մեծացել եմ ու հիշում եմ ու իմ ականջները արդեն լսում էին, ես ասեմ, որ նաև երգում էր տատիկս, պապիկս, հայրական։ Այն ժամանակ կար նաև, դե բնականաբար փոքր ժապավանների վրա նրանց ձայնագրությունները, ինչև հիմա էլ կա։ Տատիս երգելով փոխանցում էր պապիկիս, պապիկս տատիկիս, և պատում էին, ես հիշում եմ, ցավոք սրտի նրանք 5 տարեկան էի, որ պապիկս մահացավ, հետո 7 տարեկան տատիկս, բայց ես հիշում եմ, միշտ մեզ հավաքում էին իրենց շուրջը, խոսում էին, նրանք Արևմտյան Հայաստանից էին, Մուշից և Ալաշկերտից, իմ պապիկ տատիկը, և ամեն անգամ մանկապարտեզ մեզ տանելուց, պապիկս էր գալիս տանում, բերում էր, ճանապարհին դեռ խոսում էր, ասում էր, շատ բարի մարդ էր, շատ խելոք մարդ էր, ասեմ նաև, և սիրում էր երգել, և ամենա ճանաչված մարդկանցից մեկն էր Հասաբեր։ Ահա։ Այդ էլի բանեիք պատկում։ Մանկությունս ուզում եմ ասեմ, երբ որ աչքս բացել եմ, դա մեր տանը եղել է երաժշտությունը։ Ես անգամ այսօր մեր երեխաները, որ փորձում են երգել կամ նվագել, ոչ մեկին մենք ստիպողաբար, ոչ մեկին չենք ասա, այ դու գիտես, պարտադիր պետք է երգես կամ նվագես։ Այսօր արդեն իմ տղան Արմանը շատ եմ տեսնում նրա մեջ ծկտումը, և ես կարող եմ առանց աչքերս թարթելու վստահ ասեմ, ինքը կդառնա երգիչ, որովհետև այն ցանկությունը, այն ապրումները և նաև աշխատասիրությունը ես տեսնում եմ նրա մեջ, բայց որևիցե մի օր ես չեմ ասել, տղա ջան, դու պետք է երգես, ես տեսնում նրա մեջ կա բավականին ցանկություն, իղց, որ ուզում է իրականացնել, և ես այսօր պատրաստ եմ նրան նաև օգնելու, և այդ ճանապարհը, եթե սիրում, ամենակարևորը սիրում ես, դա էական չի, թե ինչ բնագավառում կլինի, կարևորը սիրես, իսկ եթե սիրում ես, կհասնես։ Ժամանակի ընթացքում պահանջմունք եղավ գուցե, և ստեղծվեց Ասատրյան բենդը։ Ինչպես ծնվեց այդ գաղափարը։ Ասատրյան բենդի ծնունդը, ասեմ, որտեղից, երբ որ այդ չարաբաստիկ օրը արդեն հայրիկիս հետ այդ դեպքը պատահեց, բնականաբար 1-2 տարի լռություն էր, բայց դրա հետ մեկտեղ մենք պետք է անենք այն, ինչը որ այսօր ես ունեմ, դեռ շարունակվելու է դա, բնականաբար Աստված ինչքան որ ինձ կպարգևի այդ բեմելը կամ առողջությունը, ես էլ պատրաստ եմ ինչև վերջին վարկյանը բարձր պահել Ասատրյան երգը, հոգին, շունչը, որովհետև դա սրբություն է ինձ համար, Գայանե ջան, ես միշտ լսում եմ, անգամ այսօր ականջներիս մեջ այդ խոսքը, շատ-շատերը ասենք ընթացքում նստած են կամ ինչ-որ հավաքված միտեղ, հայրս ասում էր, ես մի 200 տարի կապրեմ, նրանից հետո էլ կարող եմ մի 100 էլ ապրեմ, ինչ-որ միտեղ հումոր կար, բայց նաև վերջում առադարում էր, ասում էր, իմ երգը երբևիցե չհնչի, չի երգեմ, այ այդ ժամանակ նոր ես կմահանում, բայց իրոք նա թողել է շատ մեծ ժառանգ, անգամ ես այսօր չգիտեմ ինչքան ինձ Աստված կյանք կտա և կերգեմ, բայց եթե նոր երգել չերգեմ, այլ նրանից թողած ժառանգությունը ինձ, որ այսօրվա ձևով շունչը տամ և մատուցեմ ժողովրդին, ինձ և իմ երեխաներին բավական, այդքան ժառանգ ապրեմ։ Ես հիշում եմ, որ մեր հանդիպումներից մեկի ժամանակ դուք պատմեցիք, որ մեկ անգամ ելույթ եք ունեցել Օտար ազգի հանդիսատեսի առջև, որտեղ ընդհանրապես հայ չկար, և նրանք խնդրեցին ձեզ կատարել հայրիկի երգը։ Դուք զարմացել եք, որ նրանք գիտեն հայրիկի երգը, և բացի դա ամբողջ ընթացքում նրանք ձեզ հետ միասին երգել են։ Դա 3 տարի առաջ է։ Որ երգի մասին էր խոսքը։ Այն երգը, որը հենց հայրիկիս բերեց ամենամեծ ճանաչումը,
Պաղախպի ուրի մոտ կանգնած մի աղջիկ։ Երկը ծնվեց 1987 թվականին, չնայած մինչև այդ երկի արդեն մեծ լայն տարածում առնելը կամ ճանաչելը, էլի երկում էր կար ձայնագրությունը, բայց դա արդեն բումն էր ասած, ամենամեծ շեդևրը, շլյագը, որ սարքեց այդ երկը ճանաչում, այդ երկին, և հիշում եմ այդ ժամանակ, երբ որ այդ երկը հելավ, դե հայրիկիս կողքը, ամեն ինչը այսօրվա պես հիշում եմ, այն ժամանակ չկար անգամ հնարավորությունը, շատ տեղեր, որ նկարով լիներ երկչի, ուղղակի գրված էր, առիթները եղե ասենք օրինակ, որ հանրապետության մեջ մեր հենց տեղեր են գնացել, առիթները եղե ասել են, մի հատ է սապիսը, ուզում ենք միացնենք լսես, ինքան լավ է երկում, բայց պապան կայնացա, չեն ճանաչում, որով այն ժամանակ այդքան ինֆորմացիա չկար, թե YouTube-ի, թե որևից է սոսկացած այդ կայքերը, որ կարողանային մարդիկ այսօր լապես տան։ Բայց երկը այն ու ամենայնիվ սիրվել էր և ճանաչում էր դիտել։ Ճանաչված երկը թռչունի պես արդեն թևարաս թռավ և տարածեց ամբողջ այդ երկը և շատ մեծ ճանաչում բերեց։ Եվ հետարքիր էր, որ 33 տարեկան էր պապան, 33 տարեկան, 34, իր առաջին երկը, որը որ իրան մեծ ճանաչում բերեց, և ինչ-որ եկավ մի տեղ համեմատական տարա, որ ինձ համար իմ կյանքում, ես նույնպես 34 տարեկանում, որ ծնվեց իմ աչքեր, աչքեր, հայի սիրուն աչքեր, որը որ նաև ինձ բերեց մեծ ճանաչում, պահեր կա, որը որ ես ասենք հետադարձ հայելի, հա, հայացքներ եմ գցում, որ ասում եմ, լավ, իրա մոտ էլ հենց 34 տարեկանում այդ երկը ծնվելու մեծ ճանաչում, այսօր նույն է ինձ, արդեն 10 տարի կարող եմ ասել, ես իմ հարթակին եմ, երկում եմ, և անդադարնամ նաև չմոռանանք, որ Ասատիրյան համույթի ստեղծումը, այդ երկու տարվա լրությունից հետո ես և իմ ամենա լավ և ասեմ ծնող և ասեմ ընկեր և բարեկամ և եղբայր ամենա լավ մարդը իմ կողքին, որ այսօր այդ գործում կամ ինացա ծնողի պես հիշացրել Լևոն Աբրահամյանը, որը որ մնաց հավատարիմ Ասատրյան ընտանիքին, սկսվելով այն ժամանակից, որ ինքը 16 տարեկան էր, հայրիկիս հետ աշխատեց, և այսօր փոխացումը անգամ այսօր տեղ է գալի, որ իմ տղան ասում է, Լևոն, իմ հետ էլ չի աշխատել, ասում հա, սպասի պապայի հետ մի քիչ աշխատենք, հետո քո հետ, և Լևոնի հետ որոշեցինք, որ երկու տարվա այդ լռությունից հետո մենք պետք է շարունակենք այն գործը, այն անունը բարձր պահենք, որովհետև ես այսօր ամեն բեմ բարձրանալուց, երբ որ հնչվում այդ ազգանունը, դա ես ունեմ, կրում եմ այդ ազգանունը, բայց ավելի շատ, երբ որ ասում են Ասատրյան համույթ, ես տեսնում եմ իմ հայրիկին, դա նրա թողած ժառանգն է, և դրանով ես այսօր ամենաերջանիկ, ամենահպարտ զավակն եմ, և չեմ ասում, որ հայրիկս կար, հայրիկս այսօր էլ կա։ Եվ ինքը ճիշտ էր ասում, ինքը կա և կլինի տարիներ ու տարիներ շարունակ։ Գործն է անմա։ Այո, մենք ընդմիջվում ենք, մնացեք մեզ հետ, ընդմիջումից հետո կրկին կհանդիպենք և կշարունակենք զրույցին իրեն։ Կրկին բարի երեկո, մենք շարունակում ենք մեր հաղորդումը, ասեմ, որ իմ հյուրն է սիրված երգիչ Տիգրան Ասատրյանը։ Դուք բավականին երիտասարդ եք, բայց ձեր արած գործ այնքան շատ է, ես արդեն նշեցի, որ դուք շատ աշխատասեր եք, և շատ հետաքրքիր ուղի եք անցել, և երբ փորձում էի հասկանալ, թե իրականում ով է Տիգրան Ասատրյանը, ինչ կյանքի փորձությունների է նա հանդիպել, ես շատ հետաքրքիր ձևի նորովից ես բացահայտեցի։
Բավականին երիտասարդ տարիքում դուք արդեն միանգամից շատ-շատ ու շատ կարճ ժամանակահատվածում կորուստներ ունեցաք։ Ձեր եղբոր կորուստը, զույգ եղբայր, ես կարծում եմ դա առավել դժվար է եւ ինչ որ այլ զգացողություններ են։ Ես գիտեմ, որ դուք զգացել եք նախքան այդ դեպքի լինելը։ Մի փոքր կուզեի, որպեսզի ներկայացնեիք ձեր վիճակը այդ ժամանակ։ Այդ չարաբաստիկ օրը տանն էի, մայրս ինձանից ձախ էր նստած, մյուս եղբայրս, և այդ ժամանակ ձախ կողմից, մեջքիս կողմից, ճիշտ կարծես խնձորի չափ, ոնց որ մեկը սենց մեջքի մեջից սենց բռունցքով ուղակի սխմում, և կյանքիս մեջ նման զգացողություն չեմ ունացել։ Մայրիկիս ասի, մամասի, մեջքս ցավում է, բայց սենց բան չեմ ունացել։ Ասեց, ինչ ձևի ցավ, ասի, չեմ կարանա կարագրեմ, բայց մեկը մեջից սենց ոնց որ բռունցքով սխմի։ Ասեց, կարող ա մրսել ես կամ շարժում ես արա ինչ-որ մարզան կամ մի բան։ Ասեցի, չէ, աննկարագրելի ցավ ա։ Եվ երկու ժամ ու կես հետո եղբորս ընկերը զանգեց, որ արդեն այդ դեպքը եղել էր մեքենայով, ուղղակի ակսիդենտ, ճանապարհին քնել էր ուլին, գիշերը ուշ ճանապարհ էին գնում, զանգեց, ասես լավ չէր, բայց արդեն ասաց տոնայնությունից հասկացա, որ այդ զանգը չէր, ասեցի, ասա ինչ եղե, ասես չկա, սետրակը չկա։ Յուրաքանչյուր հարազատի կորուստ շատ մեծ դատարկություն է իր հետ բերում, բայց երբ զույգ եղբայրդ է, դա ոնց որ հենց քեզանից մի կտոր գնա։ Այո։ Եվ ամեն իմ ծննդյան օրը, առաջինը ես գնում եմ նրան այցի, նրա տարը դարձն եմ շնորհավորում, և քանի որ ես կամ, նա ինձ հետ ողջա և իմ կողքն ա, աննկարագրելի, անբացատրելի, ասենք, պահեր կա, որը որ դա ես ինքս իմ մեջ եմ տանում և ես եմ կիսում, բայց միշտ նրա տպավորությունները, նրա թողած բարությունը, նրա շռայլությունը, այնքան որ շռայլ ամեն ինչը սիրում էր վայել էր և ամեն ինչի լավը։ 8 ամիս անց ընդամենը երկրորդ հարված է եղավ ձեր կյանքում։ Դա արդեն Աստված թող կարոտ պահի բոլորից։ Ծնող, եթե ասենք ճանապարհում ես, դա միանշանակ թող ժամանակին լինի խորձերություն, բոլորն էլ մահկանացու են, բայց ժամանակին լինի, իսկ ինչ-որ մի տեղ ծնողը իր ձեռքով իր երեխային հանձնի հողին, չգիտեմ, չկա ոնց որ ասում են չափ բացատրելու կամ սահման, կարծում եմ այդ նույն ցավը ապրեց նաև իմ հայրը, և միշտ փորձում էի թաքցնել, թե ես, թե մայրս, թե մեր հարազատները, որ հայրս չտխրի կամ չցույց տանք այդ կորուստը, այդ վիշտը, ես առանձին գնում էի եղբորս այցի նրա շիրիմին, բայց տեսնում էի հայրս արդեն ընդեղ ա և նստած, կիսվում էր, խոսում էր, լացում էր, դժվար ա, շատ դժվար ա, անբացատրելի ա։ Այդ կորուստը ձեզ համար կարծում եմ անհնարին է ինչ-որ բարերով բացատրել։ Եվ նրա շիրմակարին, երբ որ խոսքերը արդեն գրված էր, հայրիկս իր խոսքերը գրեց, հույսով լինեմ, որ մի օր ես աղ կտեսնեմ Սեթրակ ջան քեզ։ Եվ այս ամենի
չդիմացավ եւ այս ամենի մեջ կարծում եմ ոչ միայն կորուստներ ձեզ համար դաժան, այլ նաեւ այն փաստը, որ դուք չեիք կարող գնալ եւ ներկա գտնվել։ Եղբայրս այստեղ է։ Այդ արարողություններին հայրիկի հետ կապված։ Հայրիկի հետ կապված եւ մայրիկիս։ Այո, ես ներկա չեմ եղել։ Բայց մայրիկին վայելել եք եւս 3 տարի Փառք Աստծո հնարավորություն եք ունեցել եւս գոնե 3 տարի։ Վայելեցին, բայց մայրս էլ շատ շատ ամուր կիներ, շատ հզոր։ Երբեք ցավը չէր ցույց տալիս։ Անկամ երբ որ այդ ամբողջ այդ արարողությունը ինչ որ եղավ, այդ տխրության պահերը նրա մոտ առաջացավ ավելի կրկնակի առողջական վատ վիճակներ։ 6 ամիս հիվանդանոցում ես եմ նրա կողքի եղել գիշերները, մինչև առավոտ։ Մայրս շատ խելացի, շատ զուսպ կիներ։ Ուղղակի մի օր հենց հիվանդանոցում նայեց դեմքիս, ասեց. Պալես, քեզանից մի խնդրանք ունեմ։ Ասեցի, ասա մամ ջան։ Ասեց, ուզում եմ գնամ պապայիդ մոտ, ինձ ուղարկի։ Ոնց ա, որ մարդը արդեն գիտի, ինքը զգում ամեն ինչ, ամեն ինչ ինքը զգում էր, բայց լռությամբ համես տանում էր, չցույց տալով, ինչ որ միտեղ մենք մեզ ավելի վատ չզգային կամ, չգիտեմ, ցույց տալ, բայց ամեն ինչը զգում էր ինքը։ Եվ ես որ նրան ճանապարհեցի, ճանապարհելուց 8 օր հետո նա մահացավ։ Այս կյանքի բոլոր դժվարությունների ընթացքում, հարվածների, որոնք գրեթե հնարավոր չի, հա, առանց ինչ-որ մեջից, ինչ-որ մի բան կորցնելու, ինչ-որ մի բան ջնջվում ա մեջիցդ այդ ժամանակ, ինչ-որ մի բան, դուք մնացել, մշտապես ունեցել եք ձեր կողքին լուսավոր կետ ձեր ընտանիքը։ Եվ երբ փորձում եի հասկանալ, ինչպես է ստեղծվել ձեր ընտանիքը, հայտնո բերեցի, որ դուք ձեր կնոջը ճանաչել եք առաջին դասարանից։ Այսինքն դուք ձեր առաջին քայլերը սկսել եք, արդեն նրան ճանաչել եք։ Ինչպես ստացվեց, որ մի տղա, որ ուներ տենց հետաքրքիր հետաքրքրություններ, սովորել է մեկ աղջիկա հետ մի դասարանում, բայց հետո տարիներ անց մեկ էլ հասկացավ, որ հենց այդ աղջիկն է այն կինը, որը պետք է լինի ձեր կողքին, ձեր ուղեկից։ Դե շատ ժամանակ, ասենք մարդկանց մոտ, այդ պատանեկության ժամանակ, շատերի մոտ անգամ լինում է մանկապարտեզի սեր։ Բայց դա… Բայց դուք դպրոցից եք սիրել ձեր կնոջը։ Դպրոցից։ Այն ժամանակից արդեն սիրում եք, թե հետո եք հասկացել։ Դպրոցից ես արդեն սիրահարվել եմ։ Դե նաև Հայաստանում ինչն էր լավ, երբ որ դու… Ես 0 դասարանն եմ գնացել, ոչ թե առաջին։ 0 դասարանից սովորել ենք նույն դասարանում։ Ահա։ Այո։ Մինչև մեր վիպուսնոն ավարտել, արդեն այդ ամեն ինչը հասունացել էր, բայց այն, որ արդեն ես հասկացա, որ իմ մեջ դա արդեն հասունացել է, ես կարող եմ արդեն արտահայտել իմ սերը հանդեպ նրան կամ ցույց տալ, դա եղավ 7-րդ դասարանի վերջում, արդեն 8-րդ դասարան, երբ որ ես սկսեցի արդեն նշաններով արդեն ցույց տալ նրան ուշադրությունը այդ ամեն ինչը, այդ օրվանից հետս չխոսեց։ Ես գիտեմ, որ ձեր հայրիկը ուներ մի հատ շատ հետաքրքիր արտահայտություն, իսկ դուք պշտապես ձեր հայրիկին լսել եք, միշտ ասում էր, ընտրիր այն աղջիկան, որը քեզ չի ուզում։ Դու լավ ուսում ասիրել ես իմ անցյալը, Գարանե ջան։ Դա ձեզ ուղորդում էր այդ խոսքը։ Միանշանակ այդ բառի իմաստը հասկանալով ես ճիշտ իմ ընտրությունը նաև շարունակեցի եւ մնացի իմ սկզբունքներին հավատարիմ եւ իմ մտքին եւ իմ սիրուն, եւ այսօր ես ունեմ ամենաթանկ անձնավորությունը իմ կյանքում։ Ես գիտեմ ներողություն, ես գիտեմ, որ նախքան այն պահը, երբ նա համաձայնություն է իր տվել, է դուք բավականին երկար ժամանակ նրա տան մոտով անընդհատ մեքենայով շրջագայել եք, գնացել եք, եկել եք։ Շատ շատ։ Եվ երկեր եք լսել։ Ինչ երկեր էր լսում պատանի Տիգրան Ասատրյանը սիրահարված ժամանակ, երբ անցնում էր սիրած աղջիկա տան կողքով մեքենայով։ Սիրահարված ժամանակ ես միշտ լսել եմ Փոլ Բաղդադյան։
Եվ ջան կհիշատակ մեր ավակ ընկերը լեգենդը սիրված եւ պատահական չէր որ Փոլին ասում էին սիրված երկերի մեկնաբան Փոլ Բաղդադյան։ Ահա։ Եվ այն ժամանակ 89 թվականից սկսված հայրս որ գալիս էր շրջագայության Ամերիկայի Միացյալ Նահանգներ ասում էր ինչ բերենք ինչ կուզես ասում էի Փոլի զապիսները որ սիրահարված ժամանակ այդ ընթացքում անընդհատ լսեք այդ երգերը եւ Փոլի ամբողջ երգերը առ այսօր եմ լսում ես գիտեմ որ դուք ասում եք որ դուք բավականին շատ անվադողեր եք փչացրել այդ ժամանակ Ոբ նա նշանակում է որ բավականին երկար է տևել այդ ժամանակը երբ ձեզ չէին ուզում ինչը կոտրեց այդ սառույցը Ինչպես ինչը փոխվեց Չեմ կարող ասել դա իմ սիրուն հավատարի մնալն էր որը որ ես իրոք սիրում էի որ ասում եմ ինչև ականջների ծայրը սիրահարված էի եւ առավել եւս նաեւ ինչ որ միտեղ մնացի իմ սիրուն հավատարիմ եւ ավելի ամուր, քանի որ ես հաշվի էի առնում, որ իմ ընտանիքում իմ կինը վերջապես երեխաներ են ծնվելու, ապրելու եմ իմ ընտանիքում, որտեղ որ նաեւ շատ ուրախ կլինեմ, երբ որ իմ ծնողների սրտով լինի այն աղջիկային հարսը, որ եկել է տուն, նաեւ նրանց սրտով լինի, որովհետեւ դա ես շատ-շատ հաշվի եմ առնում, եւ իհարկե մենք մեծ ընտանիք ենք Երեք օրեղբայրներս, ասենց կողք-կողքի ապրում ենք, շատ ջերմ, շատ ուրախ, անգամ եթե գայ տուն, օրինակ մաման ճաշը չհասցներ է փածլիներ, առանց նայելու կամ հարցնելու կմտնեի հորող պողոստում։ Ես գիտեմ, որ երբ ձեր առաջնակը ծնվեց, դուք տղա եք սպասում։ Այո։ Երբ իմացաք, որ աղջիկ է։ Ծնվելուց ընդամենը կես ժամ հետո, մեկ ժամ հետո։ Ես շատ չգիտեմ այն ժամանակներն էլ, հիմա էլ կա, բայց այն ժամանակները տենց չկար, որ օրինակի համար թե կուս արյունից կամ որևիցե մի հատ թեստից ասեին, օրինակի համար չկար ստուգելու։ Եվ չկար, եւ ասենք մի քիչ էլ ասենք խանդի աշխարհների մոտ ավելի խիստ դրված այսօր էլ դա շարունակվում է, դա էլ ասեմ, բայց ոնց այն մեծերը, ասենք օրինակ տարիքով կան այդ բան տեսնում են, ասենք տղա է, արդեն մարմնի կառուցվածքից կամ այդ ձևից։ Եվ դա տրամադրվել է, որ պետք է տղա լինի։ Հա, իմ մոտ որ տրամադրված, որ տղա է լինելու։ Եվ այդ ժամանակ, երբ որ կնոջս արդեն տարան հիվանդանոց, օրեղբորս տղան եկավ, ասեց, աչքդ լույս լինի, ասես, աղջիկ ես ունեցել։ Ասեցի, հա, լավ, ես կատակի ձևով, լավ, ասեցի, թող սափրվում եմ, հիմա պատրաստվում եմ արդեն, որովհետև գիտենք, երեկոյան արդեն բարեկամներ, ընկերներ, հարևաններ, տոնախմբություն է լինելու, հետո հորեղբորս աղջիկ եկավ, ասեց, տիկ, աչքդ լույս, ասեց, ես տեսա սպիտակ սիրուն մի հատ աղջիկ էլ է, ասեցի, պլիզ, Մարիամ ջան, թող էլի, մի, որ ներվերիս հետ մի խաղա կամ բան, հետո մայրս եկավ, պատատվեց, աչքերը լցելով, ասեց, աչքդ լույս լինի, ասեց, բայց սիրուն լույսի պես աղջիկ ես ունեցել, անկեղծ ասեմ, ես էլ հուզվեցի, ասենք, միտեղ սպասումները, ապրումները, որ ասենք տղայ անելու, բայց նաև ասենք արդեն մորդ հետ համբուրվելն ու ասենք գրգախառնվելն ու այդ հուզմունքը արդեն ինձ վրա էլ ազդեց, որովհետև չգիտեմ, թե ուրախությունից, թե մայրիկիս աչքերի այդ արցունքներից ես էլ հուզվեցի, բայց այսօր պահեր կա, որ առաջին աղջիկ լավ է։ Ես ասում եմ, եթե մարդիկ կան, որ աղջիկ ունեն առաջինը, երբևիցե չտխրեք, թող Աստված երկրորդը հակառակն անի, բայց ավելի շատ իմ ցանկությունն ու իմ կողմից իմ ձայնը, իմ խորհուրդը, որ ինչքան կարող եք շատ երեխաներ ունեցեք։ Այս դրական նոտայի վրա մենք կընդմիջվենք, կընդմիջումից հետո կշարունակենք բացահայտել Տիգրան Ասատրյանի կյանքի դրվագները հետաքրքիր։ Մնացեք մեզ հետ։
Եթերում Postscriptum հաղորդաշարն է եւ իմ հյուրն է Տիգրան Ասադրյանը։ Քիչ առաջ դուք ասացիք, որ դժվար ընկալեցիք այն լուրը, որ ձեր Անդրանիկ Զավակը աղջիկ է։ Բայց ես գիտեմ, որ ձեր աղջիկը առանձնահատուկ տեղ ունի ձեր կյանքում եւ երբ արդեն պահը հասավ նրան, երբ դուք էիք նրան ճանապարհում արդեն դեպի մեծ եւ հասուն կյանք, դուք լացել եք, դուք ազդվել եք եւ անգամ կան վիդեոժապավեններ, որտեղ երևում է այդ ամենը, այսինքն դուք միևնույն է հասկացել եք, որ աղջիկը իր տեղն ունի, բայց դուք ունեք երկու զավակ եւ հետաքրքիր են ձեր հարաբերությունները նրանց հետ։ Ես ասեմ, որ ձեր ավակ տղայի հետ եմ զրուցել եւ ինքը շատ հետաքրքիր բնորոշում տվեց ձեր հարաբերություններին, երբ հարցրեցի ինչպես դու կբնորոշես ձեր հարաբերությունները հայրիկի հետ, ինքը ասեց մեկ բառ եւ այնքան խորությամբ ներկայացրեց այն ամենը, նա ասաց լուր։ Ես չեմ կարծում, որ կարող է գտնվել մեկ այլ բառ, որը կարող է այսպես բոլոր կողմերով բացահայտի այդ հարաբերությունները։ Ինչպես եք դուք ընկալում ձեր հարաբերությունները ձեր զավակների հետ։ Նախ ես փորձում եմ միշտ նրանց հետ լինել ընկեր։ Եթե անգամ նրանց ներսում կա որևիցե մի բան քայլ, որ պետք է անեն, կամ որևիցե մի գործի մեջ, թե կյանքում, թե շրջապատում, ամենակարևորը ինձ հետ կիսվեն խորհրդի կարգով, եւ այսօր ես հպարտ ծնողներից մեկն եմ ինձ համարում։ Այդ լրրությունից հետո հիմա ես արտահայտվում ամենայն անկեղծությամբ, որովհետեւ շրջապատում ես հանդիպում եմ տարբեր բնակավարի մարդկանց հետ եւ ովքեր որ շփվում են իմ տղաների հետ, ավելի շատ Արամի հետ, որով նա ավելի շատ եւ գործով եւ կյանքում շրջապատը ավելի մեծ է, անբացատրելի, անբացատրելի եմ ասում։ Ես անգամ հիմա կարող եմ ինքը եթերով տեսնի, ես անգամ այդ մեծ, անգամ ամպագորգոր, բայց կարծում եմ անիմաստեղը չի, արժանի ձևով մարդիկ ինձ արտահայտվել են նրա բարությունը, համեստությունը եւ գաղափարը, եւ շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ, որ շրջապատում իմ երեխաները մեծանում են ճիշտ։ Եվ Արամի տարեդարձի, ես 18 տարեկան էր, մի բառ ասեցի, Արամ անունը քեզ հալալ լինի։ Դուք շեշտեցիք, որ ընտանիքը ձեզ համար կարևորագույն մասն է ձեր կյանքի, և դա այդպես էլ կա, դուք ապացուցել եք տարիների ընթացքում այդ ամենը, նաև վերջերս ասելով մի քանի տարի առաջ շատ գեղեցիկ դրվակ էր եղել, երբ դուք կրկին հաստրծանեկան արարողություն էիք արել և ձեր կինը ճերմակ զգեստով հանդես էր եկել և արդեն ձեր զավակները կային այդ արարողությանը, դա շատ գեղեցիկ է և կարծում եմ շատ օրինակելի երեխաների համար։ Իսկ այսօր դուք արդեն պապիկ եք, դուք արդեն անցել եք այն փուլը, որ առաջինը աղջիկը դժվար է, վատ է, բայց վայ, աղջիկը ամենալավն է, ամենակաղցրն է, հիմա ձեր թոռնիկը աղջիկ է, դուք արդեն պապիկի կարգավիճակում, ինչպես այդ լուրը ընկալեցիք, որ ձեր շարունակությունը, ձեր անմահությունը, հա, այս երկիր մոլորակի վրա կրկին սկսվեց աղջկանով։ Ես նախ ասեմ, դեռ ինձ չեմ պատկերացնում պապիկի կարգավիճակում։ Դեռ չեք ընկալում դա։ Չէ, ավելի շատ ես պահա գալի, որ ասում եմ, դա իմ երեխան է, դեռ ես ապրումներով, որ ես դեռ երեխաներ պետք է ունենամ։ Դուք ձեր հաղորդումներից մեկի ընթացքում ինձ ասացիք, երբ հարցրեցին 3 երեխա ունեք, ասացիք դեռ։ Առայժմ 3։ Առայժմ։ Այո, առայժմ։ Ես շատ եմ սիրում երեխա, ասեմ Գոնիճան, շատ-շատ։ Դրա համար ես կոչ եմ անում մարդկանց և ասեմ, որ ցանկացած երեխա ծնվելուց, լուս աշխարհ գալուց բերում է իր հետ ամենամեծ բարիքները, անակնկալները, մի վախեցեք, թող շատ լինեն ծնուններ, որովհետև ցանկացած երեխա, նորից եմ կրկնում, բերում է իր հաջողությունը, իր ծնողներին, շրջապատին, վերջապես երեխայից լավ բան չկա, բարություն։ Իսկ թորնիկը իրոք անբացատրելի է, ոնց որ երեխան, բայց արդեն երբ որ ամուսնանում ես, երեխա ես ունենում,
Հնականաբար տարիքը տարբեր է, բայց հասունանալով, արդեն մեծանալով ավելի շատ սեր ամոտդ առաջանում եւ ծնվելուց նորից մի հատ փոքրիկ անբացատրելի է։ Չգիտեմ, բարերով եթե մի օր չենք տեսնում, կարոտում ենք, զանգում ենք, ասում ենք երեխուն բերեք, դուք թողեք գնացեք, կարա գնա կամիսներով, տվեք մեզ, մենք այդքան սիրում ենք, ես սիրում եմ, նույնը իմ կինը, բայց դա պապիկը ուղղակի չգիտեմ, դա մի հատ ստատուս է, էլ կոչում եմ հատ տալիս են, բայց ես պահակալի, որ ասենք անգամ կինես ասում է, տղա դու արդեն աղջիկս ամուսնացրել, առաջվա դբրոցի տիկոն չես, ասում, բայց քեզ ով ասում ես դբրոցի տիկոն չեմ, ես էլ դբրոցում եմ, ես էլ չեմ ավարտել դբրոցս, ես հոգով չգիտեմ, մարդը հոգով պետք է երիտասարդ լինի, տարիքը դա ուղղակի թիվ է մի հատ, որ ասենք ամեն քո տարեդարձին ասում են այսքան թիվ, բայց մարդ պետք է հոգով մեջից երիտասարդ լինի։ Մենք անդրադարձանք ձեր անձնական կյանքի դրվագներին, բայց ես ուզում եմ, որպեսզի մի փոքր էլ մասնագիտական խոսել, ձեզ ճանաչելով, ձեր աշխատասիրությունը իմանալով, ես վստահ եմ, որ դուք հենց հիմա ինչ-որ մի պրոյեկտի վրա, ինչ-որ նախագծի վրա աշխատում եք։ Ինչ է անում հիմա Տիգրան Ասատրյանը։ Այս պահին շատ-շատ ծանրաբեռնված եմ, որովհետև պատրաստում եմ նոր տեսահոլովակներ, ոչ թե տեսահոլովակ։ Ահա։ Եվ ուզում եմ նաև բացել մի փոքրիկ գաղտնիք, նաև ոչ միայն ինձ, նաև իմ տղային, Արմանին։ Հիմա նկարահանում ենք նոր տեսահոլովակներ, Հայաստանից նորից հրավիրել եմ իմ լավ ընկերոջը Արենին Բայաձյան, այստեղ մեզ հետ աշխատում է Գևոր Քճուղորյան, նույն անձնակազմը, նույն խումբը, որովհետև ընտրել եմ նրանց նորից, որովհետև արդեն 7-րդ, 8-րդ տեսահոլովակն ենք միասին աշխատում եւ այդ ամբողջ անձնակազմը շատ պրոֆեսիոնալ են, բարձր որակի եւ արդեն մեկս մեկին աչքերով կամ հայացքով կարողանում ենք հասկանալ, ասենց մի գծի վրա այդ ամեն ինչը գնում է եւ ամենակարևորը, որ ես ստանում եմ այն պատասխանը ժողովրդից, որը որ շատ բարձր որակի սիրում են, գնահատում են, դա կրկնակի ինձ տալիս ավելի մեծ ուժ, աշխատասիրությունը ես նորից եմ ասում, դա ժառանգել եմ իմ ծնողներից, հայրիկից։ Գիշերը եթե երկուսին էլ գամ, կամ երեքին գործը, դե բնականաբար մեր գործը ուշ է վերջանում, մարդիկ ուրախանում են, բայց առավոտյան ես ունեմ իմ արդեն պլանավորած ժամերը, գործը, ամենաառաջինը մարզանքը, որը որ դա իմ անբաժան ընկերն է կյանքի, նաև սպորտը, մարզանքը շատ սիրում եմ, նաև ինձ հետ միասին մեկտեղ կինս նույնպես։ Առավոտյան մենք 6-ին սկսում ենք մարզանքը, ոչ ամեն օր, բայց շաբաթվա մեջ գոնե 3-4 անգամ։ Ձեր հայրիկը ես գիտեմ, որ փոխանցել է ձեզ նաև սերը դեպի ձեր երկիրը, և դուք շատ հաճախ նշում եք, որ անչափ սիրում եք ու կարոտում եք Աչմիածին, այսօր արդեն վաղարշապատը, հեռավորությունը ինչպես է ազդում ձեր վրա։ Մենք ամեն օր, ամեն օր, չկա նման օր, որևիցե մի հատ, որ բաց թողենք կամ չհանադառնանք Հայաստանից, կամ անգամ ապրենք Հայաստանի լուրերով, հաջողությունով։ Իսկ Աչմիածինը դա երազանքի պես իրոք կարոտել եմ, երազանքի պես, ամեն մի անկյունը, քարը, փողոցը, մարդիկ, փոքր էր Աչմիածինը, բոլորս մեկ-մեկին ճանաչում էինք, անգամ բոլորի դեմքը հիշում եմ, դպրոցից պահակալի, ասենք մի պահայացք հիշում եմ, դպրոցի դուրը ոնց էի բացում մտնում, կամ տունը, կամ, չգիտեմ, էլի ապրում ենք մենք Հայաստանում, որովհետև մենք եւ ուրախանում ենք կրկնակի, որ Հայաստանից ստանում ենք լավ լուրեր։ Եվ այսօր ժամ-ժամ այդ ամեն ինչը մենք տեսնում ենք մեր ժողովրդի դեմքին ուրախություն, շփիտ, պայծառություն, եւ ամենակարևորը դա իմ խնդրանքն է Աստծուն, որ մեր սահմանները, մեր տղաները իրենց ծառայությունը ավարտեն խաղաղությամբ, և նրանց մայրերի աչքերին միայն թող վերադարձի ուրախության արցունքներ լինեն։ Նրանք այսօր չեն քնում,
որպիսի մեր Հայաստան աշխարհը հանգիստ կլինի։ Փառք այդ տղաներին, այն մայրերին, ովքեր որ լրությամբ, համբերությամբ սպասում են նրանց որդիների վերադարձին։ Հազար փառք։ Անչափ շնորհակալ եմ այսօրվա ձեր անկեղծության համար։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ կիսեցիք մեզ հետ ձեր հույզերը։ Բարի ընթացք ձեր բոլոր նախաձեռնություններին, նաեւ հաջողություն ձեր տղային։ Շնորհակալություն, Գայանա ջան։ Անչափ շնորհակալ եմ։ Հայը դարերով սիրով է պահել 7 թանկ սրբություն՝ գիրքը, մասիսը, շինարար հոգին, հավատը եւ լեզուն։ Սուրբ անուններ են եղել դարերով հայ ընտանիքը, եւ ամենից վեր, ամենից լուս է մայր հայրենիքը։ Սուրեն Մուրադյանի այս տողերով էլ կավարտեմ այսօրվա իմ հաղորդաշարը։